Մեր շրջանում սաստիկ ձմռան ամիսներին զուգահեռ նկատվում են գարնանային եղանակին բնորոշ փոփոխություններ, ինչը Ջավախքի համար անսովոր ու զարմանալի երևույթ է։ Փետրվար ամսին տեղացող անձրևը, որն ուղեկցվում է միաժամանակ ձյան տեղումներով, տարակուսանք է առաջացնում ինչպես բնակիչներին, այնպես էլ մասնագետների շրջանում։ Այս անսովոր եղանակային պատկերն ավելի խորությամբ հասկանալու համար մենք հարցազրույցներ ունեցանք տարեց մարդկանց հետ, ովքեր իրենց բազմամյա փորձերի հիման վրա նշում են, որ նման փոփոխական ու անկանխատեսելի եղանակն հազվադեպ են հիշում։ Նրանց խոսքով տարիներ առաջ ձմեռը լինում էր ավելի կայուն ու կանխատեսելի, մինչդեռ այսօր եղանակները կարծես խախտել են իրենց բնական հերթականությունը։ Եղանակները լավ կերթան։ Էս տարի գարունը լավ գալի, գլխավորն որ իմ կարծիքս է։ Բազմակի փորձերով էս տարվա պես լավ հեչ մի անգամ էլ չի եղել։ Սկիզբում որ հաշունքը տաք էր, այդ ձմեռն եկավ, խորացավ, ձյունը եկավ, նստավ, դաշտը մաշտը տազգեց, ամեն ինչը շատ լավ է։ Լավ կալնի, չգիտեմ, ես իմ պրոգնոզների էս տարի լավ դերթա։